Vivaro, Life Casino, Swift, Roulette. Ձերքի մի քանի անշտապ շարժում և դու մոտ կլինես խեն տարագության։ Swift իր հիմա ու խաղադրույք կատարելուն այլևս մի սպասիր։ Vivaro, խաղացեք հաճույքի համար։ Հիշում եք հայոց պատմություն առարկան ինչ թեմայից էր սկսվում։ Անկեղծ ասած, հիշում եմ, որ 5-րդ դասարանից հայրենագիտություն են անցնում, Հայաստանի երևի լեռների մասին է սկսում։ Հայքի ձևավորումից հավանաբար, ինչպես են տարբեր ազգեր միավորվել և ստեղծվել հայկական այսպես լեռնաշխարը և հայքը։ Անկեղծ ասած, հայոց պատմության առարկան չեմ հիշում ինչ թեմայից է սկսվում։ Չեմ հիշում։ Հայոց լեռնաշխարը թեմայից, հա։ Հայկական լեռնաշխտա, այդպես գնում է։ Ոյ, չէ։ Չէ։ Ես Ռուսաստանում եմ ճիշտ ասած սովորել սա կյանքս։ Հիմա եմ ապրում դրա համար։ Հայք եւ բելի էպոսից։ Հայկական լեռնաշխարի նկարագրությունից։ Ոչ։ Չէ։ Ին աշխարհ։ Հայկական լեռնաշխարհ։ Քրիստոնեություն։ Դարերից բրոնզե դար, քարե դար։ Քրիստոնեությունը ընդունելուց է սկսվում այս պատմությունից թվում է։ Այս պատմությունից մեր հին Vivaro Express-ի համեցիր, մի տուժիր, մինչև 200% հետ քաշիր, մի քաշվիր, թե 1000 դրամ կամ ավելի 4 խաղի վրա դրեցիր, մեկի պատճառով վրիպեցիր, մինչև 100 000 դրամ ֆրի բետի տեսքով հետ քաշիր։ Vivaro, խաղացեք հաճույքի համար։